Մենք այսօր որոշել ենք անդրադառնալ Instagram-ում live video անողներին։ Խնդրում եմ դիմավորել։ Ողջույն, սիրելի follower-ներ։ Հոգեբանական live-ը մենք էլի կարող ենք անել, մի շաբաթա չէին կարել, որովհետև ես մեդիտացիոն տրանսի մեջ էի, ամեն դեպքում ձեր հոգեբանական խնդիրները հիմա կարող եք ինձ ասել, փորձենք լուծել։ Ստեփանն էլի գրում էր մշտական follower-ը, կինս ինձ դավաճանում է, գրում է Ստեփանը, Ստեփան ջան, որերորդ անգամ է մենք խոսում ենք այս թեմայով, դու ուղղակի ներշնչել ես, չկա նման բան, լավ, ամեն դեպքում, եթե պնդում ես, կարող ենք դիմել Գերման Վալցի մեթոդին, այսինքն քեզ հետ զրուցել եմ, նաև հակառակ կողմի հետ կնոջը հետ զրուցեմ, խնդրում եմ կնոջը ասա թող գա իմ գրասենյակ, անպայման լինի լավ քնած թարմուղեղով և թող հագնի այն կարմիր լիֆը, որ ես սիրում եմ։ Չէ, ռեստորանում չեմ, չէ, բարում չեմ, չենչ կարաոկե է, գյուղում եմ տատիկիս տանը, չեմ տխուր, տատիկիս բանի խիդանա։ Ցես Սարա, այս ելի լայվ ամտե։ Մենակ մի կարդա պատասխանի է։ Բարև երեխեք, ժամը գիշերը 4-ն ակունս չի տանում, ասցի մտնեմ լայվ անեմ, համ մի քիչ ուզում եմ, չգիտեմ ոնց ուզում կյանքից խոսանք, մի քիչ փիլիսոփայությունից, համ գիշերան չի կսկտեսնեք, նորա, հարցեր գրեք, հա, փիլիսոփայությունից մի քիչ խոսենք, կյանքից, տոշերդ բացի, լավելի, լիսի չեմ ասում, դուք ինչ եք ասում, ասում եք ինչ որ խորը բաներից խոսենք, կյանքից, փիլիսոփայությունից, դուք ինչ եք գրում, ասեք նորմալ բաներ, նորմալ բացի, լավելի, ստեղ մենակ անգրագետներ են հավաքված, ասում եք եք մի քիչ փիլիսոփայությունից խոսանք, կյանքից խոսանք, չգիտեք դուք ոչ մի փիլիսոփա, դեղ օրինակ չգիտեմ, Արիստիցյան, Չիլուտանը,